Ես վերադառնալով իմ սկզբնական կետին ասում եմ, այսօր լեզուս թող պտտվի, ասեմ մեղադրողներին։ Եթե իրավունքը շրջանցելու եք, իրավական մասը, բարոյական մասը, այո, ասելու եմ, տղամարդկություն ունեցեք, մի շրջանցեք։ Եթե բարոյական մասն եք շրջանցելու, իրավական մասը չշրջանցեք։ Երկուսից մեկը ընտրեք։ Երկու դեպքում էլ այլ բան էլ։ Նստեք հիմա, նստեք, նստեք։ Խաղաղ նստեք։ Ես գտնում եմ, որ այս ելույթը ոչ միայն վերաբերվող է, այլև կոռեկտ չէ, ես չեմ համոզվի, որովհետև Խնդրում եմ ձեզ, մեկը 6 ամիս մարդկանց, հանրային մեղադրողին տղամարդկության կոչ անի կամ այլ կոչեր անի։ Այո, Ամեն մեկը դատավարության մասնակիցներից պետք է առաջնորդի իրեն վերապահված լիազորություններով։ Ուրեմն, եթե ձեզ դուր չի գալիս տղամարդ լինել չլինելու հանգամանքը, ուրեմն մի եղեք։ Երկրորդ, կոռեկտության մասին դուք խոսեք ինձ հետ։ Հարգելի մեղադրող, մեկ վայրկյան։ Հարգելի մեղադրող, հարգելի մեղադրող, չկա նման չափանիշ, որ կարողանա հարգելի մեղադրող, Ինչ ես խոսում։ Լռություն։ Ուրեմն դատարանը ստիպված կլինի դատական նիստը ընդմիջելու։ Նստեք, նստեք։ Տվեք, Հարգելի մեկը իրավունք չունի նստեք մի րոպե։ փորձել իմ ծառայողական չափանիշ լինելը։ Խնդրում եմ նստեք, հա, մեկ վայրկյան։ Նստեք, նստեք, նստեք։ Ուրեմն նստեք։ Վարդի մասնակիցներ, ուրեմն կոչ եմ անում ձեզ կարգ ու կանոն պահպանել։